Եվ ձեզ, մանրուկները ստեղծում են կատարելություն, կատարելությունը մանրուկ չէ։ Սա կյանքի ու փիլիսոփայության Լեոնարդո դա Վինչիի բանաձևումներ։ Նա հենց սրա շուրջ կառուցեց իր ստեղծագործական աշխարը, առավել ընդգծելով վերածննդի դարաշրջանի ամենակարևոր գաղափարը՝ հումանիզմը։ Սա այլ բան չէր, քան մարդուն որպես բարձրագույն արժեք դիտարկելը։ Իսկ հիմքում հետևյալներ. Մարդն ինքը կարող է ոչ ավելի ոչ պակաս կերտել ինքն իրեն, զարգացնել անձնային հատկանիշները, առաջ մղել անհատականությունը, ստեղծել ներդաշնակություն իր ներքին էության և շրջապատող աշխարի միջև։ Այլ կերպ ասած, ոչ թե վճռորոշ պետք է լինի մարդու տոհմական ծագումը, այլ սեփական նախաձեռնություններն ու կրթությունը։ Կրթությունը այս դեպքում ամենևին չի մնում զուտ ակադեմիական շրջանակում, այլ դուրս է գալիս դրա սահմաններից։ Զրույցներ կանանց իրավունքների մասին հաղորդման շրջանակում այսօր կքննարկենք հենց կրթության հարցերը, այն դիտարկելով նաև ընտանիքում բռնության կանխարգելմանը վերաբերող օրենքի շրջանակում։ Եվ այդ հարցերը կքննարկենք իմ զրուցակիցների հետ, ես նրանց ներկայացնեմ Հանրապետական թիվ 1 հատուկ կրթահամալիրի տնօրեն Նարինե Հովանիսյան և կանանց իրավունքների կենտրոն հասարակական կազմակերպության հոգեբան Եվա Օհանյան։ Շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Նախ սկսենք այն բանից, ինչից է ընդհանրապես սկսում կրթությունը։ Տիկին Հովանիսյան, ձեզնից սկսենք։ Ես կարծում եմ, որ կրթությունը սկսում է ընտանիքից։ Սկսում է ընտանիքից, սկսում է ծնողներից, սկսում է խնամքից ու դաստիարակությունից, որը երեխային տրվում է ընտանիքում։ Եվ երևի թե օրորոցից, այո, ընտանիքում օրորոցից։ Այն երեխաները, որոնք չեն անտեսվում ընտանիքի կողմից, իրենց ծնողների կողմից, խնամված են, ավելի հեշտ է լինում այդ երեխաների հետագա կրթություն դաստիարակության կազմակերպումը։ Եվա, Ես ամենակարևորը սիրուց։ Այն երեխան, որը սիրված է, նա երբեք չի լինի ագրեսիվ և վարքի շեղումներ չի ունենա, այո։ Ընդհանրապես ասում եմ, որ նույնիսկ նախածննդյան ժամանակահատվածում, թե ինչ երգեր եք լսում, ինչպես եք խոսում և հաղորդակցում երեխայի հետ, դա կարող է ազդել նրա ներքինեության վրա։ Դուք համաձայն եք այս մտքին հետ։ Այո, իհարկե, դրամատրությունը և նաև երեխայի ցանկալի և չցանկալի լինելը։ Դա էլ է ազդում երեխային ու կարելի ասել ճակատագրի վրա։ Ինչ երգեր է լսում, ինչ դրամատրություն ունի, ինչ գույների մեջ է հագնվում, այդ ամեն ինչը շատ մեծ կապ ունի։ Նույնիսկ այս նմանատիպ տեսություն։ Շատ հաճախ մարդիկ ասում են, ես սիրում եմ իմ երեխային և ահա դասերակում եմ նրա համար ամեն ինչ արել եմ, բայց նա այսպիսին դարձավ։ Արդյոք այստեղ սիրել հասկացությունը ընդհանրական են, ամեն մեկը իր ձևով է սիրում և ինքը իր վանաձևն ունի երեխային դասերակում։ Այո, իսկապես ուզում եմ շարունակել իմ կոլեգայի կարծիքը, որ երեխայի երջակությունը սիրված լինելու մեջ է։ Եվ այդ սերը իհարկե պետք է տրվի նույնպես պաշտպանելով կրթական բոլոր չափանիշները, այսինքն այդ առումով էլ ծնողը պետք է ունենա կրթություն, թե ինչպես պետք է սիրի երեխային և ինչպես պիտի դաստիարակի։ Խոսքով ասելով չի, երեխան պետք է զգա այդ սերը, երեխան պետք է ուշադրության կենտրոնում լինի և երեխայի հետ ծնողները պետք է կարողանան ընկերություն անել և այդ սերը այնպես տալ, այնպես հաղորդել, որ հետագայում ոչ մի խոչընդոտ չլինի և ոչ մի ծնող չասի, որ շատ էի սիրում, բայց հետո ոչինչ չստացվեց։ Այդպես չի ստացվում։ Հիմնականում հաղթում է սերը և այն երեխաները, որոնք չեն անտեսվում ծնողների կողմից, նրանք անպայման ունենում են իրենց երջանիկ կյանքը։ Եվ շատ կարևոր է նաև դպրոցասիրությունը։ Ծնողը պետք է հավատա դպրոցին, պետք է սիրի իր ուսուցչին, իր դպրոցի տնօրենին, այն ընտանիքում, որտեղ փնովում են դպրոցին, որտեղ փնովում են ուսուցչին, երեխան այլևս չի կարողանում ճիշտ կրթություն ստանալ։ Այդ սերը պետք է նաև գա ծնողներից, այն ծնողները, որոնք ուսուցչի կողքին են, իրենց դասղեկի կողքին են, իրենց տնօրենի կողքին են, այդ երեխաների հետ շատ հեշտ է լինում աշխատել է և ծնողի կողմից և մանկավարժների։ Հաճախ ծնողները հակադրվում են և չեն ուզում տեսնել իրենց երեխաների սխալները։ Յուրաքանչյուր ծնող իր երեխային պատկերացնում է ոչ այնպիսին, ինչպիսին կա։ Ես հիշում եմ, երբ ծնողական ժողովների ժամանակ ներկայացնում էինք երեխաներին,
շատ ծնողներ ուղակի չէին հավատում, որ երեխան կարող է նման խոսք ասել, նման վարկագից ունենալ։ Շատ ծնողներ, այո, իրենց երեխաներին ուղակի չեն ճանաչում, եւ երեխաները տարբեր են լինում շրջապատում, դպրոցում, ինչպես նաեւ ընտանիքում։ Շատերն ասում են, տեսեք, ընտանիքում օգնում է, խնամում է տատիկին, խնամում է պապիկին, ինքը շատ հոգատար է, մեր բոլոր ցանկությունները կատարում է, բայց ինչպես է մանկավարժին վիրավորում, եւ չեն կարողանում պատկերացնել, որ իրենց երեխան կարող է նման իրավիճակ ստեղծել։ Շատ պետք է աշխատել երեխային, շատ պետք է զրուցել։ Այսօր պրոբլեմ ունենք, երեխաները կոմպյուտերի առաջ են, երեխաները հեռախոսների առաջ են, եւ շատ քիչ են ծնողները շփվում երեխաների հետ։ Անպայման ես խորհուրդ եմ տալիս, որ յուրաքանչյուր ծնող, յուրաքանչյուր մայր, յուրաքանչյուր օր խոսի իր երեխայի հետ։ Երեխան պետք է պատմի իր առօրյա կյանքից, իր հոգսերը պետք է հաղորդի ծնողին, եւ այդ մտերմությունը կօգնի նաեւ հետագա դաստիարակությանը։ Այսինքն այստեղ մենք ավելի շատ հաղորդակցության խնդիր ունենք։ Այո։ Ամեն մեկն իր աշխարհով ապրում է, մեկը մյուսին չի խանգարում, թվում է թե, եւ այստեղ առաջանում է այդ խզվածքը երկուսի միջև։ Բայց իրականում, եթե ուզում ես հասկանալ, ինչ խնդիրներ կան ընտանիքում, դու պետք է նայես երեխայի վրա։ Եվ նաև այստեղ շատ կարևոր է, որ երեխան հասկանա, ինչքան ինքը կարևոր է ծնողի համար, եւ ինքը անտեսված եւ լքված չի, որովհետեւ ինքը անպայման կբերի դպրոց, դասարան եւ ուսուցիչներին այդ խնդիրները եւ կառաջանա Տիկին Հովանիսյանի ասած խնդիրները, հասկանում եք։ Ինքը պետք է հասկանա, որ ինքը ցանկալի է, ինքը լսված է, նաև տանը, ոչ թե ինքը գնա ու իր այդ ամբողջ ագրեսիան դրսևորի դուրսը դասարանցիների հետ, կամ հակառակը, դառնա մեկուսացված եւ չսիրված, լքված հենց դասարանում, հետագայում ինքը կունենա խնդիրներ իր մեծ կյանքում, ինքը դա դպրոցից կբերի իր մեծ ապագա կյանք։ Անտեսում Աստվածը այստեղ արդյոք նշանակում է միայն այն, որ մենք ուղղակի ուշադրություն չենք դարձնում, նա զբաղվում է իր համակարգչով եւ այլն։ Դա ամենալավագույն լավագույնն է։ Կան շատ ավելի վատ դեպքեր, երբ այդ դեպքերը, երբ ծնողը ուղղակի ծնողներ, որոնք երեխային չեն ուզում խնամել եւ երեխայի համար գտնում են տարբեր մանկատներ, գիշերօթիկներ, եւ իրենք չգիտեմ ինչով են զբաղվում, բայց երեխաները հայտնվում են գիշերօթիկ դպրոցներում, մանկատներում, չի հրաժարվում ծնողը երեխայից, եւ ժամանակավորապես լքելով այդ երեխային, երեխայի մոտ ստեղծվում է ագրեսիա, երեխան անտեսվում է, այսինքն նաեւ բռնության է ենթարկվում։ Ես կարծում եմ, որ ոչ մի մայր իրավունք չունի իր երեխային գիշերը իր մոտ չպահելու։ Երեխան պետք է անպայման ընտանիքում լինի եւ շատ շփվի իր ծնողների հետ։ Թեկուզ երեխաներ կան, որոնք միայնակ մայրերի երեխաներ են, բայց միևնույնն է, ես շատ կարևորում եմ մայրերի հոգատարությունը, եւ այդ անտեսումը, իմ նկարագրած անտեսումը մեծ հանցանքների է բերում հակասոցիալական վարքի շեղում, եւ շատ վտանգավոր է դառնում հասարակության համար։ Եվ ավելացնելու բան ունեի կարծես։ Գիտեք, ինչպես ամբողջ կյանք ինքը ունենալու է այդ տրավման, որը բերելու է կամ միգուցե սոմատիկ հիվանդությունների, կամ հակասոցիալական վարքի, այսինքն դա աղետ է։ Մոր կողմից չսիրված եւ լքված լինելը դա աղետ է ապագա կյանքի համար։ Հիմա մենք խոսենք սիրո մասին։ Մենք շատ խոսեցինք, պետք է սիրել, չանտեսել եւ այլն։ Արդյոք անընդհատ դիտողություն անել է, որ այս ամի արա, որովհետև ես քեզ սիրում եմ, չեմ ուզում ոտքդ քարին կպչի, այս մեկը մի արա եւ այլ, արդյոք սա է սերը։ Այս դեպքում արդյոք չի առաջանում հետագայում թերարժեքության զգացումը, որ ես ինքնուրույն բան չեմ կարողանում։ Սա գերխնամքի խնդիր է, եւ գիտեք ինչպես, կան խնդիրներ, երբ որ երեխան խնդրում է քո օգնությունը, դու պարտադիր պետք է իրան օգնես, բայց երբ որ ինքը սկսում է անել ինչ որ թե քայլեր ինքնուրույն, կոնստրուկտոր սարքեր եւ այն եւ այն եւ այն, դու պետք է ուղակի լինես դիտորդ, սիրող դիտորդ, եւ թողնես, որ ինքը կարողանա թեկուս սխալվի, թեկուս իր գլուխը դիպչի պատին, բայց ինքը անի ինքնուրույն այդ քայլերը, իսկ անընդհատ այդ գերխնամքը բերելու է դրան, երբ որ ինքը ունենալու է ճգնաժամ դեռահասային, ինքը դառնալու է ագրեսիվ, անկառավարելի եւ սկսելու է մերժել ծնողին։ Դուք բազմաթիվ երեխաների հետ եք գործ ունեցել, ըստ էության այստեղ միայն երեխայի խնդիրը չէ, երբեմն կրթությունը հենց ծնողի հետ է պետք տալ։ Այո, ես ուզում եի դրա մասին ասել։ Ծնողավարության խնդիրները եւ ծնողների վերապատրաստման խնդիրները իսկապես պետք է լինեն առաջնային, որովհետեւ մենք մոռանում ենք, որ այդ ծնողները իրենք էլ երեխաներ են։ Մենք ունենք այսօր 20 տարեկան, 22, 23 տարեկան մայրեր,
որոնք իրենք էլ ունեն դեր կրթության կարիք։ Եվ չլուծված։ Ահա տվել ենք երեխա եւ իրեն ասում ենք, որ դու պետք է դասիրակես եւ ինչ որ առանց մեթոդների, առանց խորհուրդների եւ յուրաքանչյուր երիտասարդ մայր ինքնուրույն իր սերն է արտահայտում իր երեխայի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ մենք անպայման պետք է ունենանք այդ դասընթացները երիտասարդ ծնողների, դրանք կարող են նաեւ դպրոցներում կազմակերպվել ծնողական համալսարանների միջոցով, որտեղ դպրոցի տնօրինությունը կարող է հոգեբանների հրավիրել, սոցիալական աշխատողների, որոնք երիտասարդ մայրերի հետ պետք է աշխատեն։ Դա շատ կարևոր խնդիր է։ Մի քանի խնդիրներ առանձնացնենք, որոնք ձեր պրակտիկայի ընթացքում դուք տեսել եք հենց ծնողների մոտ, որովհետև նրանց վարքը ենթագիտակցության մեջ է մտնում երեխայի և նրա վարքի մեջ է դրսևորվում։ Դա սկսում է հենց հետ ծննդյան դեպրեսիայից, և որ ինքը սկսում է մերժել իր երեխային, ամենավանդ եթե ինքը հղիության ժամանակ ունեցել է ինչ-որտեղ խնդիրներ ամուսնու հետ կամ ծնողների հետ, հիմնականում երևինում 30% իրանք ունենում են այդ հետ ծննդյան դեպրեսիան, իսկ երեխան ինքը ծնված օրվանից ինքը արդեն այդ ամեն ինչը զգում է, անկալում է և ընդունում է, և հենց այդտեղից են սկսում խնդիրները։ Եկավ դպրոց, այնտեղ դուք ինչ խնդիրներ եք տեսել։ Գիտեք, ես շատ տարբեր տեսակի ծնողներ տեսա իմ ամբողջ կյանքի այսպես փորձում և բոլոր կրթական այն ուսումնական հաստատություններում, որտեղ աշխատել եմ։ Եվ ամենավատար ծնողներին ես տեսա նաև այս դպրոցում, որտեղ ես աշխատում եմ, որտեղ իսկապես փորձել են անտեսել երեխային և ինքը ծնողը իր բարոյական կերպարով չի դարձել կերպար իր երեխայի համար, և դա շատ վտանգավոր է դարձել։ Մյուս տեսակները, այ երիտասարդ մայրերի սխալները եւ այլն, դրանք ուղղելի են, միևնույն է, այդտեղ մեծ սեր կա, այստեղ կարևորը երեխային անտեսել է, երեխային չսիրել է, երեխային փողոց ուղարկել է, երեխային տարբեր հանցանքների ուղարկել է, մուրացկանություն անել է երեխայի հետ միասին և կամ հակառակը երեխային մուրացկանության ուղարկել է, երեխա, որը իր ընտանիքում անբարո տեսարանների ականատեսն է դառնում, բռնությունների ականատեսը, այս իրավիճակը ստեղծում է հակասոցիալական վարք ունեցող երեխաների խումբ, խմբեր, որոնք դառնում են շատ վտանգավոր և հասարակության համար, և ուսումնականային հաստատությունների համար, որոնք ուզում են այս երեխաների հետ աշխատել, և շատ դժվար է դառնում, որովհետև առանց ծնողի աջակցության դպրոցին շատ դժվար է աշխատել։ Այն դպրոցներում, որտեղ կան ծնողական աջակցություն, ծնողական կոմիտեներ, ծնողական համայնք և դպրոցը ուժեղ է իր ծնողական համայնքով, այդ երեխաները դառնում են իսկական հասարակության լավագույն քաղաքացիները։ Իսկ վատար ընտանիքների հետ աշխատելու դեպքում ունենում ենք ավելի մեծ դժվարություններ։ Այս դեպքում փաստորեն երկու խնդիրի առաջ են. Կամ երեխաները կարող են ներփակվել ամոթի զգացողությունը այստեղ խեղդի իրենց, կամ ընդհակառակը դառնալ գերակտիվ, այո, ագրեսիվ, երկուսն էլ փաստորեն վտանգավոր են երեխաների համար, երկուսն էլ վտանգավոր են, եւ նամանավանդ վտանգավոր է այն երեխաներին, որոնք եղել են բռնության ականատես, իրանք ունենում են խոսքի խնդիր, զարգացման խնդիր, բերում են իրանց ապագա հարաբերությունների մեջ այդ տեսած եւ կարծրացած բռնությունը, հասկանում եք, սա շատ կարևոր է, երեխան չպետք է ականատես լինի բռնության ոչ մի դեպքում, ինչ էլ չլինի ծնողների միջև, երեխան երբեք չպետք է դա տեսնի և զգա իրա վրա։ Այսինքն իրենք ականատես են դառնում, իրենք գիտակցությամբ չեն ուզում դա կրկնել, բայց նրանց հոգեբանության մեջ դա արդեն կա։ Իհարկե, ինքնագիտակցության մեջ դա գնում, ինքը կարող է լինել կամ զոհ, կամ ականատես, երեխան էլ կարող է լինել ընտանեկան բռնության զոհ։ Եվ հետագայում նաև իրենց ընտանիքներում դրանք իրարու։ Եվ ընտանիքի պատկերացումը շեղում է երեխայի մոտ, և ինքը արդեն չի պատկերացնում, թե ինչպիսին է ապագա ընտանիքը և որն է իր ընտանիքը լինելու, իր մոտ շեղված է ընտանիք հասկացողությունը, և իրա հետ պետք է աշխատել, իրան երեխաներ կան, որոնք հրաժարվում են իրենց ծնողներից և առաջարկություններ են անում, որ իրենց ուղարկեն մանկատուն կամ որևէ խնամակալ ընտանիքի տալ, բայց հարցական է, թե նա այդ նոր տեղում իրեն ինչպես պիտի դրսևորի, եթե երեխա, որը մորից հրաժարվում է, դա արդեն շատ մեծ իրավիճակ է, դա հիվանդություն է, և ինչպես պետք է բուժել այդ երեխային։ Մենք սկսեցինք ընտանիքից,
Այստեղ շատ հաճախ են դեպքերը, որ երկու ծնողն էլ շատ են սիրում երեխային եւ երեխան դառնում է ուղղակի կրվախնձոր։ Այս դեպքում որքանով է երեխայի լավագույն շահը այստեղ ուշադրության կենտրոնում լինում։ Այստեղ շատ դեպքերում երեխան դառնում է մանիպուլյացիայի առարկա։ Եվ այստեղ էլ է հեղացուրվում իր զգացմունքները, որովհետև ծնողը պարտադրում է, ասա դու ում ես ավելի շատ սիրում մամային թե պապային, ասա դու ում մոտ ես ուզում մնաս, ասա ում նվերն է ավելի գեղեցիկ։ Եվ այսպես այդ քաշքշուկները էլի բերում են հոգեկան տրավմայի եւ էլի խեղացուրվում է այդ ընտանիքը եւ ինքը այդ պրոբլեմը անպայման կբերի դպրոց եւ իր ապագա ընտանիք եւ հարաբերություններ ընկեր հասակակիցների հետ, դեռահասության ժամանակ ինքը անպայման կունենա շատ մեծ խնդիրներ, ճգնաժամային փուլ է սա։ Եվ այստեղ էլ շատ ծնողները, երբ որ ամուսնալուծում են, շատ ուրախadir պետքա լինեն, երեխան երբեք չպետքա դառնա խաղալիք եւ կրվախնձոր մանիպուլյացիայի առարկա։ Տիկին Հովանեսյան, դուք բազմաթիվ երեխաների հետ եք շփվել։ Դուք ունեք որևէ մոդել, որով յուրաքանչյուր երեխայի հետ առնչվելիս, նրա հետ խոսելիս հատկապես բարդ վարք ունեցող փորձում եք խնդրին լուծում տալ։ Ես փորձում եմ ինձ համար այդ մոդելները ստեղծել եւ այ երբ դուք հիմա օրինակ եք բերում, որ երեխա, որը դարձել է ծնողների կրվախնձորը, դա ինձ դուր է գալիս։ Ոչինչ, ես ուզում եմ այդ երեխային։ Չի ստացվի շատ վատ բաներ այդ կրվախնձորից, որովհետեւ ես այն անտեսվածությունն եմ տեսել, այն ահավոր իրավիճակն եմ ընտանիքներում տեսնում, որ այդ սերերը միևնույնն է ինձ դուր են գալիս։ Թող սիրեն, թող լինի այդ կրվախնձորը, ոչինչ, չեմ կարծում, որ այդտեղից շատ վատ արդյունքներ կլինեն։ Այսինքն ամեն ինչ համեմատության մեջ է, ասենք ուզեի, որ իմ երեխաները լինեին այդ կրվախնձորի մեջ։ Հայկական ընտանիքներում շատ են մի քանի սերնդով ապրել, այսինքն երեխան, մայրը, հայրը եւ տատիկ-պապիկը։ Այստեղ ոչ միայն երիտասարդ մոր ու հոր խնդիրը կա, նաև տատիկ-պապիկի, եւ երեխայի համար բոլորը մրցակցում են, որպեսզի նրա համար հեղինակություն լինեն։ Ինչպես է պատահում, օրինակ, շատ են դեպքերը, հատկապես այս հաղորդման շրջանակում քննարկել ենք, երբ տատիկները կամ պապիկները ավելի շատ են երես տալիս երեխային կամ ասում են, այ դու եթե մամայից չլսես, ինձ լսես, ես կանեմ քեզ համար սա, կամ ընդհակառակը։ Այսպիսի իրավիճակներում ինչպես եք լուծումներ գտնում։ Ես հանդիպած կլինեք նման բաների։ Սա շատ մեծ երջանկություն է ունենալ պապիկ եւ տատիկ, եւ ընդհանրապես երեխան ձևավորվում է հենց այդ, ասում են, մոր կողմից տատիկի մոդել, այդպես են ասում։ Դրա համար չեմ կարծում, որ ստեղ կարող են խնդիրներ առաջանալ, սա ավելի շատ դրական է, եւ մեր պրակտիկայում այսպիսի դեպքերը շատ քիչ են, ավելի շատ ծնողների փոխհարաբերություններն են։ Այսինքն դա երկրորդական է։ Այսինքն, այո, օրինակ ես հիմնականում այն, ինչ որ մայրը եւ հայրը իմ թորնիկին չեն թույլ տալիս, իմ տանը ես թույլ եմ տալիս։ Եթե ինքը իրան այնտեղ նարինջ չեն տալիս, ես անպայման պատրաստում եմ նարինջը, որ երեխան գա ուտի։ Բայց ինքը չի ունենում ոչ մի վատ ազդեցություն։ Խոսքը սրա մասին չէ, խոսքը բավական բարդ հարաբերություններով երբ հարսի եւ սկեսրոս միջև բարդ հարաբերություններ են եւ երեխայից են փորձում։ Այստեղ էլ ինքը կարող է դառնա այդ կրվախնձորը, այո, արդեն շատ վտանգավոր է։ Այս դեպքում երեխան ծնողին է կանչում եւ կանչում է պապիկին եւ տատիկին։ Ծնողավարության խնդիրները այստեղ նաև իրենք էլ ունեն փաստորեն։ Սկզբում իրենց հարցերի կամ տղաների վրա են ճնշում գործադրում, հետո երեխաներին փորձում օգտագործել։ Կա այսպիսի դեպք։ Ես չեմ հիշում նման դեպք, բայց դեպքեր իհարկե հաստատ կան, հաստատ կան։ Այստեղ էլի գալիս է, գիտեք, մարդու ինքնագիտակցությունից, նաև մեծի ինքնագիտակցությունից, եւ ոնց են մարդիկ կարողանում իրար հետ հաղորդակցել, ոնց են կարողանում հաղթահարել կստեղծված կոնֆլիկտները, դուրս գալ այդ վիճակից, հա, գալ ինչ-որտե ընդհանուր հայտարարի, եւ էլի եմ ասում, երբեք երեխան այդ բախումները չպետք է անի, որտեվ տատիկը սա մի հեքիաթային կերպար է ինձ համար, որը անպայման պետք է լինի երեխայի կյանքում, եւ երբեք մայրը չպետք է արժե զրկի տատիկին։ Դա շատ կարևոր է, շատ, որովհետև միշտ մանկությունը, տատիկը, տատիկի նարինջը, տատիկի կարկանդակը, սա շատ դրական էմոցիաների հետ կապված եւ ամրապնդված է էլի մեր ենթագիտակցության մեջ։ Արդյոք վատ ամուսիններ լինելը նշանակում է նաեւ վատ ծնողներ լինել երեխաների համար։
Իհարկե ցանկալի է, որ այդ հարաբերությունները ընտանիքում կարգավորվեն։ Գիտեք, կա չէ այսպիսի կարգախոս, հանուն երեխա, երեխայիս խաթր։ Այդ խնդիրները պետք է իսկապես իրական դառնան։ Այո, երեխայի համար կարելի է անել զոհաբերություններ եւ որոշ մանրուկներից ազատվել։ Ամեն մի մանրուկ չսարքել պրոբլեմ ընտանիքում։ Այո, հանուն երեխայի երջակության։ Եթե ընտանիք եք կազմել, եթե երեխա եք ունեցել, ուրեմն պատասխանատու եք ձեր յուրաքանչյուր արարքով, ձեր յուրաքանչյուր խոսքով, ձեր վարքագծով հենց այդ երեխայի առջև։ Այստեղ բնականաբար խոսքերին չի վերաբերում, երբ դա սովորի կամ չգիտեմ ինչ, այլ սեփական օրինակն է կարևոր։ Սեփական օրինակը, բռնությունը, կոպտությունը, իրար նկատմամբ բռնությունը, որը անմիջական ազդեցություն է ունենում երեխայի վրա։ Եթե երեխայի մայրը իր աչքի առջև բռնության է ենթարկվում, արդեն առաջանում են տարբեր խնդիրներ եւ ատելություն, դեպի մայրը։ Դեպի մայրը երբեմն լինում է, նաեւ ես ունեմ մի հատ այնպես դեպք, որ դեպի մայրն է ատելությունը, այսինքն այսպես է արժե զրկվել կնոջ կերպարը, մոր կերպարը, որ երեխան սկսել է ատել մորը։ Երեխայի սերն այս դեպքում կապ ունի տղայի համար է արժե զրկվել, թե աղջիկա համար է արժե զրկվել։ Տղայի համար։ Այսինքն իր համար իդեալը իր հայրն է։ Եվ այս դեպքում մոր կերպարը սկսել է, ես կարծում եմ, որ արժե զրկված է իր մոր իդեալական կերպարը, դրա համար ինքը սկսել է ատել մորը եւ ցուցաբերում է դա ագրեսիայով։ Սա բացառիկ դեպք է, բայց հավատացեք, որ կա։ Այս դեպքում փորձենք հակառակ կողմից գալ։ Ինչ են ակնկալում երեխաներն իրենց ծնողներից։ Միայն սեր։ Այո, հավատացեք, որ այո։ Երեխայի սերը անշահախնդիր է։ Եվ ինքը ունի իր ներքին հաշվապահությունը, մենք այդպես ենք ասում, նա նկատում է ամեն մի մանրուկ, ամեն մի խոսք, ամեն մի հայացք, այդ ամեն ինչը դաչվում է մեր հոգեկանում։ Քիչ առաջ մենք խոսեցինք հեղինակության, հերոս լինելու մասին։ Գուցե ես սիրում եմ, բայց իմ վարքագծով ավելի թույլ մարդ եմ եւ երեխայի համար չեմ կարող օրինակ դնել որպես ուժեղ մարդու կերպար, իսկ իրենք ուզում են հեղինակություն եւ հերոսներ տեսնել։ Այսինքն երեխան նաև ակնկալում է բացի սիրուց այլ բան։ Գիտեք, այս սերը այնքան զորեղ է, որ եթե կասեր արդենք արժեքը, եթե սիրող մայրը ինքը արդեն կերպար է իր երեխայի համար, ինքը ամենալավն է, ասում են, չէ՞, աշխարհի ամենալավ մաման իմ մամանը։ Բնականաբար։ Ու իրանք չեն նայում դա թույլ մամայա, թե ուժեղ, ինքը սիրող մամայա, ու իր համար աշխարհի ամենալավ մամանա ինքը։ Երեխան մի քիչ դժվար է այդպես ընկալում։ Երեմի մի քիչ ավելի չափահաս ժամանակ է սկսում տարբերել, ասենք, ուժեղ մայր, հա, ուժեղ կին, ուժեղ մայր։ Նաև հոր մասին է խոսքը, այսինքն որից ծնող, ծնող, բայց հիմնականում ամբողջ իր մանկությունը գնահատվում է այդ սիրո մեջ, այդ խնամքի մեջ, ուշադրության մեջ։ Ես վերջերս մի փոքրիկ մի հոդված կարդացի, ինքը շատ հետաքրքիր լավն էր, ուսուցիչը տվել էր հանձնարարություն, շարադրություն, ինչ ես դու ցանկանում, ինչ ես ուզում դառնալ, ինքը գրել էր, որ ինքը ուզում է դառնա հերուստացույց։ Եվ ինչու, որովհետև իր մայրն ու հայրը շատ ու շատ իրեն հերուստացույցին, ամեն երեկո հերուստացույց են դիտում, ու ինքը ուզում է այդ հերուստացույցը դառնա։ Ինքը ունի ուշադրության պակաս։ Եվ երբ ուսուցիչը կարդում է իր տանը այդ շարադրությունը, ամուսինը ասում է, որ հա, շատ շատ տխուր դեպք է, հետո պարզվում է, որ իրենց երեխայի շարադրությունն է։ Այսքան դասղեկը, ուսուցիչը իր դասարանի երեխային իր երեխայի շարադրությունն է դալինում։ Նու դա չի կարևոր, կարևոր է այս գաղափարներ, որ երեխան փաստորեն ուշադրություն է ուզում եւ անգամ պատրաստ է հերուստացույց դառնալու։ Ես այժմ առաջարկում եմ մի փոքր ընդմիջել, մի փոքրիկ տեսանյութ դիտել, այնուհետեւ վերադառնալ։ Լինել ընտանեկան բռնության զոհ նշանակում է ենթարկվել ֆիզիկական, հոգեբանական, սեռական, տնտեսական բռնության։ Լինել ընտանեկան բռնության ականատես նշանակում է տեսնել ընտանեկան բռնության միջադեպ, լսել աղմուկ, գորգրոցներ, հայհոյանքներ, զգալ տանը տիրող լարվածությունը, թշնամանքը, տխրության մթնոլորտը, հայտնաբերել բռնության հետևանքները, արյուն, արցունքներ, կապտուկներ, կոտրվածքներ։ Ընտանեկան բռնության հետևանքները երեխայի համար
ֆիզիկական բռնություն է, դիտմամբ կամ պատահմամբ հասցված վնասվածքները, հոգեբանական և ֆիզիոլոգիական ախտանիշները, մղձավանջները, գիշերամիզությունը, կակազությունը, հիշողության թուլացումը. Հոգեբանական բռնություն է, վախերը, դեպրեսիան, ագրեսիվությունը, խոսքային, ֆիզիկական, մեկուսացվածությունը, ցածր ինքնագնահատականը, մեղքի ու ամոթի զգացումը, դյուրագրգռությունը, անօգնականության զգացումը, ինքնավնասման մտքերը. Երեխան ապրելով ընտանեկան բռնության մթնոլորտում ապրում է խավարում և կրկնակի է զոհայնացվում, քանի որ ինքը և ականատես է, և դուժող։ Հիմնականում երեխան կրկնում է իր տեսած բռնարար վարքը՝ դպրոցում, բակում, միջանցնային հարաբերություններում։ Երեխաները մեծանում և կրկնում են այն, ինչ տեսել և լսել են։Շարունակելով այս թեման, արդյոք երեխաները, որոնք գտնվում են մայրերից և հայրերից հեռու և օրինակ մանկատանը և այլն, նրանք մոռանում են իրենց ծնողների մասին։ Ոչ, ոչ։ Անգամ եթե լքվել են։ Սա ֆենոմեն է, ոնց է նա ձգտում դեպի այն մորը, որը իրան լքել է։ Նույնիսկ այն երեխան, որը դեռ ռահասության ժամանակ կարող է կոպտել իր ամենահոգատար մորը, տենց չի սիրում այդ մոր կերպարը, ոնց որ այն երեխան, որը գտնվում է հաստատությունում և մայրը իրան թողել է և ամիսներով նույնիսկ չի զանգահարում և չի այցելում նրան։ Սա մի ֆենոմեն է, անբացատրելի, ենթադրում է, որ սա բնազդ է, որը որ գոյություն ունի, երեխան միշտ ձգտում է դեպի իր ծնողը, դեպի մայրը, այդ մայր Աստվածը։ Անգամ եթե լավ վիճակում է գտնվում ավելի, քան օրինակ իր տանը և ավելի լավ վերաբերմունքի արժանանում։ Միանշանակ, այո, նա ձգտում է իր մորը, նա կարող է, ես ականատեսն եմ այսօր այդ երեխաների, մանկավարժները, ամբողջ կոլեկտիվը, ամենամեծ հոգատարությունն են անում երեխային, որ ինքը չի ստանում իր մորից, բայց գալիս է շաբաթորը, ինքը ծեցում է բոլորի դռները ու ասում, որ արագ ինձ ուղարկեք տուն, ինքը իր մորն է ուզում։ Հիմա անդրադառնալով ընդհանրապես հարաբերություններին և բռնության այն տեղերին, որտեղ որ բռնություն կա և երեխան դրա զոհն է դառնում, և նա գալիս է դպրոց, նոր օրենքը, որը կանխարգելման, համերաշխության պահպանման և այլն այսպիսի խնդիրներ է դնում, նաև կրթության ոլորտին է անդրադառնում։ Առանձնահատկությունները որոնցով այսօր այդ օրենքը հանձնարարական է տալիս կրթության գիտության նախարարությանը, որտեղ պետք է մանկավարժները պատրաստվեն, վերապատրաստվեն, որպեսզի չանտեսվի ոչ մի բռնություն, այսինքն այն օրը, որ պահին երեխայի մանկավարժը նկատում է, որ երեխան հոգս ունի, բռնության է ենթարկված, ծեծի է ենթարկված կամ թեկուզ դաբարույական, ֆիզիկական բռնության է ենթարկված, նա պետք է արագության պահազանգի, թե ինչպես պետք է գրվեն այդ կարգերը։ Ասենք, օրինակ բժիշկների մոտ լուծված է այդ հարցը, եթե երեխան հայտնվում է հիվանդանոցում, ծեծված, բռնության ենթարկված, արագ ոստիկանությանը ահազանգ է գնում հենց բժշկական կենտրոններից, այս ձևով պետք է լինեն նաև դպրոցները, թե ոստիկանությանը պիտի ահազանգեն, թե համայնքին, թե մարզպետին, այդ կարգերով պետք է որոշվի։ Դա շատ կարևոր է, որովհետև մենք ունեցանք դեպքեր, եթե դուք հիշում եք, մեկ տարի առաջ, որտեղ տնորենը նկատում է, որ երեխան ծեծվում է մոր կողմից, նույնիսկ երեխան կիսվեր էր մանկավարժների հետ, նույնիսկ տնորենը եղել էր այդ երեխայի տանը և փորձել էին մոր հետ աշխատել, բայց այնուամենայնիվ ողբերգական վախճան ունեցավ, ծեծի արդյունքում, շատ բռնության ծեծի արդյունքում երեխան մահացել էր։ Դա այս հրամասին է խոսքը, որ ժամանակին պետք է ազանգել, եթե նույնիսկ լսել են, որ այդ երեխան ծեծվում է կամ շրջապատում կամ հարևանների կողմից կարող են բռնության ենթարկվել, այդ բոլոր հարցերը պետք է արագությամբ պահազանգվի և դրա հետ կապված մենք այսօր նախարարությունում ունենք այդ խնդիրը կարգավորելու։ Երկրորդ հարցը ընտանեկան բռնության և ընդհանրապես ընտանիք հասկացողության մասին պետք է նաև փոփոխություններ անենք չափորոշիչներում և դասագրքերում և ծրագրերում, որպեսզի ընտանեկան բռնության խնդիրները ավելի մոտ լինեն և երեխաները դրանց մասին իմանան, և ապագա մայրերը դրա մասին իմանան, թե ինչ է ընդհանրապես բռնությունը և ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Դա առանձին առարկայի տեսքով, թե արդեն եղածում պետք է փոփոխություն, որ տարբեր առարկաներով դրանք կարող են հաղորդվել երեխաներին։
Եվ հայոց լեզվի, եւ պատմության տարբեր նյութերով յուրաքանչյուր առարկա կարող է նաեւ լուծել այդ խնդիրը եւ միջառարկայական կապերի միջոցով շատ նյութեր կապված երեխաների ընտանիքների, երեխաների բռնության հետ կապված տեղ գտնեն մեր ծրագրերում։ Ձեր կարծիքով ինչի՞ պակաս։ Եվ նաեւ երևի այդ հերոսների, դրական հերոսների կերպարների ստեղծումը եւ բարձրագույն արժեքների սերմացումը, դա շատ կարեւոր է։ Երբ որ այդ հեքիաթը ունենա դրական հերոս եւ այդ ամեն ինչը ճիշտ մատուցվի երեխային, ինձ թվում է այստեղ էլ կսկսվի այդ կարգելման փուլը։ Սա շատ կարևոր է դրական հերոսների ստեղծում եւ սերմացումը բարձրագույն արժեքների, այսինքն ինքը պետք է տեսնի ու լինի այդ մթնոլորտում, սկսած ուսուցիչներից, իր ընտանիքից, ուսուցիչներից եւ դասարանցիներից։ Այստեղ տարիքը կապ ունի, որ տարիքի համար ինչպես պետք է աշխատել, որպիսի ազդեցությունը դրական լինի։ Այո, տարբեր առարկաներ, տարբեր եւ տարական դասարանի հիմնականի ավակի, որտեղ կան նյութեր կապված ընտանիքի հետ, երեխաների կանանց իրավունքների պաշտպանության հետ, յուրաքանչյուրը իր տարիքին համապատասխան, իր չափորոշիչին համապատասխան փոփոխություններ կգտնեն, միևնույն է թեման կլինի ընտանիք, բռնություն, կանխարգելում։ Դեն անպայման է, որ այստեղ օգտագործվի ընտանեկան բռնություն, բռնություն, հասկացությունները, թե պարզապես պետք է տարբեր օրինակներով, տարբեր օրինակներով մաչելի երեխայի հոգեկանի համար կարելի է դասեր մացնել, նաև յուրաքանչյուր տարիք ունի իր ճգնաժամը եւ փուլերը անցում այն, ինձ թվում է տարիքին եւ ճգնաժամին համապատասխան կարելի է ամեն ինչը համապատասխանեցնել։ Հիմա երկու կարևոր մասնագետ՝ մանկավարժ եւ հոգեբան, դուք ձեր կարծիքով ինչ կփոխեիք, օրինակ ինչի մասին կլիներ պատմությունները, որպեսզի երեխաները կարդային եւ դա նրանց ներաշխարի վրա դրական ազդեցություն ունենա եւ միաժամանակ ուժեղ լինեին, կարողանային դիմակայել։ Ես անպայման կդնեի ուժեղ ընտանիքի, հաղթող ընտանիքի եւ այդ սերտ տվող ընտանիքի կերպարներ, որոնք հետո կվերլուծվեին, այսինքն նյութը դա պատմվածքի տեսքով կլներ, բանաստեղծության կլիներ, եւ այնուհետեւ մանկավարժը կքննարկեր այդ նյութը, եւ երբ որևէ ծրագրային նյութ ընթերցվում է, այնուհետեւ գնում է քննարկում, առաջանում են արդեն տարբեր կարծիքներ եւ արմատավորում է երեխաների մեջ ծրագրի այդ նյութի կարևոր խնդիրը, կարևոր նպատակը։ Այսինքն նպատակ կդնեի, որ նյութը կարդում եմ, նյութից հետո ես տեսնեի լավ ընտանիք, սիրող ընտանիք, եւ դա համարյա նաեւ կարող է լինել վերապատրաստում շատ երիտասարդ ծնողների համար։ Նման նյութեր պետք է տեղ գտնեն անպայման ծրագրերում։ Նաև ինչ-որ թե տեսաֆիլմերի և մուլտֆիլմերի տեսքով, որովհետև նաև սա վիզուալ կտպավորվի երեխաների մոտ, որտեղ բարին և սերը հաղթում է միշտ։ Հասկանում եք, սա շատ կարևոր է։ Կարող է այսպիսի իրավիճակ ստեղծվել, երբ որ դպրոցում նա ունի այդ հնարավորությունը, տեսնում է ֆիլմեր, կարդում է պատմվածքներ, ունի իդեալականի մասին պատկերացում, վերադառնում է տուն եւ գտնվում է մի այլ իրավիճակում, երկու իրավիճակների բախում է տեղի ունենում, ինչպես լուծի երեխան։ Կարող է ինչպես պետք է օգնել երեխային լուծել նման այստեղ մանկավարժը պետք է կարողանա դա բացահայտի, նաեւ դպրոցի հոգեբանը, ես հիմա չգիտեմ դպրոցում կան հոգեբաներ թե չէ, ինչքանով գիտեմ, այո, նա պետք է կարողանա դա բացահայտի, եւ էլի այստեղ է ծնողաբարության խնդիրը, հա, փորձի աշխատել ծնողների հետ, որովհետեւ ստեղ էլ կառաջանա անպայման ներքին կոնֆլիկտ, երբ որ երեխան մի բան տեսնի դպրոցում եւ վերադառնա այդ տագնապային ընտանիք, այսպես ասած։ Բայց շատ հաճախ երեխաները իրենք էլ կարողանում են այդ ընտանիքում խնդիր կարգավորել, հատկապես նրանք շատ հոգեպես հասուն պետք է տարեկանում արդեն կարողանում են լուծել շատ-շատ ընտանիքներում երեխաները կարգավորում են հենց ամուսնալուծության հարցը, այսինքն նույն մոր հետ են խոսում, հետո հոր հետ, հիմնականում մայրերին են խորհուրդներ տալիս, հատկապես տղաները, եւ մայրերը լսում են իրենց տղաներին, եւ իրենք նույնպես այս նյութերով, այս ծրագրերով, եթե դպրոցում ստանան այս գիտելիքները, կարող են իրենք էլ նպաստել ընտանիքի բարելավմանը այս առումով։ Այս դեպքում երեխայի պատվի հարցն է առաջնային դառնում, թե իսկապես հասկանում են եւ իրավիճակին լուծում են տալիս, սկսում են իրերին այլ կերպ նայել։ Երեխաների պատվի։ Այո, տղան գալիս է եւ ասում է, այ որ դուք ամուսնալուծվեցի, ուրիշներն ինչ կասեն։ Էլի ասում են, ինձ ընկերն է, առաջինը, որ իր հանգիստ ու խաղաղությունն է, պաստորեն
ինքը տարբերվելու է այն երեխայից, որտեղ ինքը տեսնում է, որ իր ընկերը լավ ընտանիքում է գտնվում, լիարժեք։ Ինքը անպայման ձգտում է, ինքը ուզում է, որ իր ընտանիքն էլ այդպիսին լինի։ Առաջին հերթին ինքը դրա համար կպայքարի, որ ինքը հավասար լինի իր ընկերների հետ, որոնք ունեն լավ ընտանիքներ։ Երկրորդը ինչու՞ չէ, այո, խնդիր, որը հասարակության մեջ կարող է իրեն վարկաբեկել։ Ինքը յուրաքանչյուր երեխա, այո, ուզում է ունենալ հզոր ընտանիք, և ինքը պայքարելու տարբեր միջոցներ է գտնում իր ընտանիքը պահելու համար։ Եվ դրա համար ինքը պետք է լինի շատ անձնապես, շատ հասուն, որ կարողանա դա կարգավորի, այստեղ էլ է դպրոցի դերը շատ կարևոր, որովհետև ինքը կարողանա այդ հոգե կարգավորումը հասնի այն մակարդակի, որ երեխան ունենա անձնական աճ և կարողանա 14, 15, 16 տարեկանում լուծել այս ամուսնալուծության խնդիրը ընտանիքում։ Երեխան դպրոցը կրթության օղակներից միայն մեկն է, քիչ ազդեցություն չի ունենում նաև շրջապատը, բակային կրթությունը, ոչ ֆորմալ կրթությունները։ Այս դեպքում մի քանի տեղում տարբեր իրավիճակներ, մարդը ինչպիսի անձնային հատկանիշներ պիտի ունենա, որ կարողանա լավը վերցնել, հատկապես որոշակի տարիքում նրանք դժվար են հասկանում, որը պետք է վերցնել, որը չէ։ Գիտեք, շատ ճիշտ եք ասում, որովհետև երևի դուք երիտասարդ եք, բայց բոլոր սերունդները կհիշեն, որ ինչ-որ մի պահ գալիս էր, դա տասնամյա կրթության ժամանակ 8-րդ դասարանում էր մեր ժամանակ, 8-րդ դասարանում, 7-ում, 8-ում տղաների ինչ-որ մաս դասարանից հեռանում էին, դրանք են այն տղաներն էին, որոնք, այո, պրոբլեմ ունեին ու իրանք վրա շրջապատներ ավելի շատ ազդել։ Ընդ որում ես խոսում եմ շատ էլիտար դպրոցի մասին, որտեղ սովորում էին լավ ընտանիքների երեխաներ, Կրուպսկայ անվան դպրոցում եմ ես սովորել, բայց լինում էր ինչ-որ պահ, որոնք նույն այդ դպրոցի երեխաներն են կարող էին շարունակել 9-րդ, 10-րդ դասարանը, որովհետև ինչպես ասում էին, շրջապատ ընկան։ Այսինքն այդ տարիքը իսկապես շատ վտանգավոր է, այդ տարիքում և երեխայի զարգացման խնդիրներ ուծվում, իր մոտ տարբեր զարգացման փոփոխություններ են կատարվում, հորմոնալ դաշտն է, և ֆիզիոլոգիական, և հոգեբանական, և այդ ամբողջը պետք է, այդ այսպես ռումբը պետք է կարողանալ կարգավորել, որ ինքը մնա խաղաղ, և այդտեղ շատ կարևոր են այո ծնողները և ընտանիքը։ Նորից եթե անտեսվում է երեխան, թեկուզ այդ տարիքում ինքը արդեն շեղվում է, և հիմնական շեղումները այդ ժամանակ են լինում, դա շատ կարևոր տարիք է, և այդ տարիքում նույնպես դպրոցի հոգեբանները շատ զգուշ պետք է լինեն և շատ ճիշտ պետք է աշխատեն, և ծնողները նույնպես։ Սա տղաների մասին, աղջիկները առավել ուրիշների մատես է կարելի ասել։ Բայց եթե 5-ը ամուր է, այսինքն եթե երեխան ուրիշ փուլերի ժամանակ 3 տարեկան, 7 տարեկան այդ շրջադարձի ժամանակ ունեցել է բավարար սեր և ամեն ինչ լավ է ընթացել, իրա 5-ը հոգեկան ամուր է, և ինքը այդ փուլը անցնում է ավելի լավ, հասկանում եք, սա շատ կարևոր է, մինչև այդ դեռահասությունը այդ չվերցնելու աչքել, այ ինքը հիմա դեռահաս է, հիմա պետք է ինչ-որ միջոցներ կիրառենք, ոչ, մինչև այդ ինչ-որ արվում է պետք է անել մինչև, իսկ խնդիրները ծագում են հենց այդ ժամանակ, երեխան դառնում է անկառավարելի, ինքը ունենում է վարքի շեղումներ, ծխելու ցանկություն, բակային հեղինակությունների հետևից ընկնելը, այս է շատ ոչ միայն տղաների մոտ, աղջիկներն էլ այլ խնդիրների են առնչվում։ Այո, այո, և նրանց մոտ, ի տարբերություն տղաների, աղջիկներն այս դեպքում կարծես թե առավել կայուն հիմքեր են կարողանում ստեղծել։ Ինչի հետ է դա կապված։ Դե ընդհանրապես կինը ինքը ավելի ուժեղ է իրայությունով, բայց ես չէի ասի, աղջիկներն էլ են ունենում խնդիրներ, ուրիշ, ինքը կարող է պարփակվել ինչ-որ թերարժեքության բարդություններ ձեռք բերել, իր արտաքինի վրա է ֆիքսված հենց այդ տարիքում, ունենում է ինչ-որ թե այլ ոլորտի խնդիրներ, քանց թե տղաները, բայց էլի ունենում անենց չի, որ իր մոտ էլ դա անցնում հարթ և աննկատելի։ Այս դեպքում համակողմանի ուշադրություն է պետք և մանկավարժի, և հոգեբանների, և ծնողների։ Այո, այո։ Ծնողավարության մասին խոսեցինք, դուք ինչպես եք տեսնում, ինչպիսի դասընթացներ պիտի լինեն, նրանք ինչին պետք է տիրապետեն, որ կարողանան երեխաների համար իդեալ լինել և կարողանան լուծել խնդիրները։ Շատ բազմազան պետք է լինեն։ Ինչից սկսեիք դուք։ Ես նորից կսկսեի սիրուց ու կբացատրեի, թե ինչպես պետք է սիրել, որոնք են
դրա գաղտնիքները և ինչպես պետք է անել, որպեսզի երեխան այո այդ կրվախնձորը չդառնա, երեխան չդառնա որևէ հարց լուծելու խնդիր այդ սիրո միջոցով և խնամքի հետ կապված թեմաները շատ են դաստիարակության։ Հիմա դուք ունեք այդ հնարավորությունը սկսելու ինչ-որ մի փոքրիկ դասընթաց, այլ այդ սեր ասված է, ինչից սկսել, այդ գաղտնիքները, որոնք էին այդ գաղտնիքները։ Դրանք շատ բազմազան են, հիմա դժվար է այսպես ասել, որովհետև պետք է ինձ թվում է այդ դասընթացների ժամանակ առանձնացնել ընտանիքների նկարագրեր և այդ նկարագրերով անցկացնել այդ վերապատրաստումները, ինչպես կազմակերպվեց ընտանիքը և թեկուզ վատ դեպքեր մասին խոսել, բռնության ենթարկված ընտանիքների մասին խոսել, անհոգ մայրերի մասին խոսել, որպեսզի այդ օրինակների վրա մեր երիտասարդ ընտանիքները կարողանան կազմել ճիշտ ընտանիքներ։ Մի խոսքով թեմաները շատ են, ուղղակի եթե մենք սկսենք նման վերապատրաստումներ, մենք կխորտակցենք, ծրագիր կունենանք և այդ վերապատրաստման թեմաներով տարբեր մասնագետներ կհրավիրվեն, որոնք աշխատեն երիտասարդ մասնագետների հետ։ Ինձ թվում է նաև ընդհանուր ինտելեկտուալ մակարդակը, երբ որ բարձրանա, հա, ինչ-որ թե կրթական միջոցառումների շնորհիվ, միգուցե և կբարձրանա այդ ինքնագիտակցությունը, հա, և սերը կավելանա, ես այդպես եմ կարծում, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Սովորաբար մարդուն, երբ ասում եք, ահա ձեզ բանաձև, որով կարելի է օրինակ երեխային կրթել, սովորեցնել, դասերակել, սիրել, սովորեցնել, իրենք ասում են, ինչ է, ես չգիտեմ երեխային ինչպես սիրել, որ մի բան էլ պետք է ուրիշի օրինակին հետևել։ Գիտեք, ինչպես ասեն, որ դա անձնական օրինակ դառնա։ Գիտեք, ամեն դեպքում այսօր ես նկատել եմ, որ ծնողները, հատկապես երիտասարդները, սիրում են առնչվել հոգեբանների հետ, և եթե այդ հոգեբանները իսկապես արժեքավոր են, անպայման մարդիկ կլսեն իրենց։ Եվ ընդհանրապես, ինչու՞ միայն հոգեբաններին, այն կերպարը, որի մեջ իրենք կտեսնեն ուժ, որը իր օրինակով, որը կլինի այնպիսի կերպար, որը արդեն արժեքավորված է, անպայման մեր ծնողները կլսեն ու իմ կարծիքով կկազմակերպեն իրենց ընտանիքները այդ մեթոդներով, այդ ձևերով։ Ես չեմ կարծում, որ եթե այդ երիտասարդները հրավիրվեն վերապատրաստման, պետք է դժգոհեն և չստացվի աջակցել այդ ընտանիքներին։ Եթե դա դպրոց է, եթե վերապատրաստման դպրոց է ու հրավիրում ես ու եկել են, նշանակում է եկել են արդեն կարիքով, արդեն մի քայլ արել է, որտեղ ոչ մեկ չի ուզում ունենա խնդիրներ և բոլորը ուզում են ապրել համերաշխ և սիրո մեջ։ Շատ լավ, ոստիկանության հետ ինչպիսի համագործակցություն է գրում, որովհետև նրանք ունեն նաև մանկական տեսչական բաժին և զբաղվում են։ Ոստիկանության հետ կրթության և գիտության նախարարությունը արդեն երկար տարիներ կազմակերպում է ոստիկանը դպրոցում ծրագիրը, դրանք բոլոր այն ավագ դպրոցներն են, որտեղ ամբողջ այս բարեփոխումների շրջանակում դու գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունում կան հիմնական դպրոցներ և ավագ դպրոցներ, և երեխան ավարտում է հիմնական դպրոցը, այսինքն 9-րդ դասարանը թողնում է իր դպրոցը և գնում ավագ դպրոց, և այդ ավագ դպրոցում հավաքվում են տարբեր դպրոցներից երեխաներ, և հենց այն նույն մեր ասած վտանգավոր տարիքում, և այդ դեպքում առաջ եկավ խնդիր, որ դպրոցները ունենան ոստիկաններ, և հոգեբաններ, և սոցիալական աշխատողներ, բայց պարտադիր նաև ոստիկաններ, բայց ոչ այն ոստիկանը, որի մասին մենք մտածում ենք, այսինքն բռնություն ենթարկող կամ կոպիտ և այլն, ոստիկան, որը մանկավարժական կոլեկտիվի հետ աշխատում է որպես մանկավարժ, ինքը մանկավարժական կոլեկտիվի մի անդամն է, և այդ ոստիկանները հայտնվել են հիմա դպրոցում և բավականին լուրջ լավ աշխատանք է կատարվում ոստիկանության աշխատակիցների հետ միասին, տնորինում է այդ աշխատանքը Նելի Դուրյանը, անչափահասների տեսչության պետը, որը կարողանում է այդ աշխատանքը կոորդինացնել ավագ դպրոցներում, և այդ տեսուչները հետաքրքիր աշխատանք են տանում երեխաների հետ, իրենք երեխաների հետ են, երեխաների ընտանիքների հետ են, նախորոք փորձում են կանխարգելել հանցանքը,
իմանում են, թե այսօր ասենք ինչ է սպասում, ինչ վեց, ինչ կռիվ, այսինքն պարտավոր են իմանալ եւ որոշակի հանցանքներ կանխվում են։ Ինչու ավագ դպրոցներում, չէ՞ որ բոլորը չէ որ ավագ դպրոցներ են գնում, բայց արդեն ծրագիրը վերաբերվեց ավագ դպրոցներին։ Երեխաներ կան, որոնք այո, գնում են ուսումնարաններ ստանալու միջին մասնագիտական կրթություն, բայց ծրագիրը այսօր արվում է ավագ դպրոցներում, ոստիկանը դպրոցում ծրագիրը։ Որքանով է դա արդյունավետ, ձեր կարծիքով, այսօր ավելի ցածր տարիքից սկսել նմանատիպ ուսուցումներ ավելի արդյունավետ է։ Ես նշեցի ինչու ավագ դպրոցում, որովհետև հավաքվում են տարբեր դպրոցներից երեխաներ եւ ասում եմ դժվար տարիքում գտնվող երեխաներ եւ անպայման ոստիկանի ներկայությունը կարեւորվում է դպրոցում։ Բացի դրանից, ոստիկանությունում հաշվառում անցած երեխաները մի տեսակ իրենց այդպես ոստիկանությունում հաշվառում ես անցել եւ այլն։ Ինչպես անել, որ երեխան դրանից ուղղակի դրականը վերցնի եւ ոչ թե կոմպլեքսավորվի։ Գիտեք, դպրոցներում նույնիսկ շատ հաճախ երեխաները չգիտեն, որ իրենց ընկերը հաշվառման է կանգնած։ Դա գաղտնիության շրջանակում է եւ դրա մասին գիտի ընտանիքը եւ ոստիկանությունը եւ կարծում եմ դրա մասին պետք չէ բարձրաձայնել եւ եթե երեխան գտնում է հաշվառման մեջ, ոստիկանությունը պարզապես հսկողություն է տանում այդ երեխայի նկատմամբ, որովհետեւ հաշվառում են շատ լուրջ հանցանքների դեպքում։ Ամեն երեխա չէ, որ կարող է հաշվառվել։ Սովորական անկարգությունների կամ փախուստների դեպքում կամ, չգիտեմ, ասենք դասը խանգարել եւ այլն, այդ երեխաները չեն հաշվառվողները։ Նրանք վեճեր, նույնիսկ ասենք կյանքին վտանգ սպառնացող իրավիճակներ ստեղծող երեխաներ են, ասենք դանակահարության եւ այլն, որոնց հաշվառումը անպայման պետք է եւ ոստիկանությունը իսկապես ուշադիր է այդ երեխաների նկատմամբ։ Բայց որ դա պետք է բարձրաձայնվի եւ հասարակությանը եւ ընկերների մեջ, դա արվում է խիստ գաղտնիության պայմաններում։ Ես չեմ կարծում, որ երեխաները դրանով պետք է հպարտանան կամ հպարտանում են։ Դուք ավելացնելու բան ունեք, որպեսի երեխան, որը նմանատիպ խնդրով է արդեն աչքի ընկել, կարողանա դրանից դաս վերցնել եւ դա ուղղակի նրան չկաշկանդի։ Գիտեք, դա շատ սուբյեկտիվ է։ Եթե ինքը իր վարքագծով մեր լեզվով մենք ասում ենք ձիվի ընթացագործ է, նա երբեք ոչինչի ցավոք սրտի, էլի եմ ասում, սա գալիս է հենց ընտանիքից, հենց այդ սիրո պակասից, նա երբեք ոչինչի դաս չի քաղի։ Իսկ եթե նրա մեջ կա մի սերմ, նա անպայման հետ կգնա այդ ճանապարից, հասկանում եք։ Շատ սուբյեկտիվ է ցավոք սրտի։ Այստեղ էթնիկ հասկացություն, այսինքն հայ լինելու հանգամանքը նշանակություն ունի, թե բոլորի մոտ է այդպիսի։ Մենք կարծես թե խնդիրներին մի քիչ այլ կերպ ենք վերաբերվում, ցանկացած ոլորտին է վերաբերվում։ Եվ երեխաներին, եւ կրթությանը, եւ ծնողավարությանը, եւ այլն։ Գիտեք, ուրեմն մոտ 2 թե 3 տարի առաջ ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում էի եւ գնացել էի երեխաների հանցագործությունների կանխարգելման հետ կապված հարցերով, թե ինչպես պետք է երեխայի մոտ կանխարգելվի հանցագործությունը, արդյոք հաշվառման կանգնացնելը դա պատիժ է եւ դրանով երեխան կօգնվի եւ այլն, բայց ասեմ, որ չէր համապատասխանում մեր խնդիրները Ամերիկայի Միացյալ Նահանգների խնդիրները։ Երբ մենք ներկայացնում էինք մեր խնդիրները, իրենք ուղղակի զարմանում էին, որ մենք մեր երեխաներին համարում էինք հանցագործ կամ վտանգավոր երեխա, այնտեղ խնդիրը շատ ավելի սուր էր։ Թմրամոլության հետ կապված ահավոր խնդիրներ, գողությունը նույնիսկ իրենք համարում էին շատ այսպես մատչելի եւ կարող էին ուղղել այդ երեխային, բայց հանցանքները շատ տարբեր էին, այնպես որ հայ երեխաների նկատմամբ պահանջը հասարակության մեջ, մեր պետության մեջ շատ ավելի խիստ է, քան դրսում ես կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ հանցագործը իսկապես հանցագործ էր, վարքի շեղում ունեցող երեխան իսկապես հանցագործ էր։ Միջազգային փորձը նկատի ունենալով, կա ինչ-որ բան, որը կուզեիք, որ լավ առումով ներդրվեր նաև ծնողավարության եւ դասերակության պրոցեսում։ Գիտեք, ինչպես մեր հայկական ավանդույթները, իրանք բավականին դրական են։ Եվ ես չէի ցանկանա ինչ-որ թե միջազգային փորձ բերել Հայաստան, սա էլ իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Եվ մեր մանկավարժները, եւ մեր մանկավարժների վերաբերմունքը, եւ մեր դպրոցավարությունը, եւ մեր գործավարությունը, ամեն ինչ այսպես շատ ավելի
լավ վիճակում է, դեռ խորհրդային տարիների ձգող, և ես չեմ տեսնում դրսում ավելի օրինակելի դեպքեր։ Ես տեսնում եմ դրսում շատ վերանորոգված, շատ բարեկարգ դպրոցներ։ Ես տեսնում եմ, որ այնտեղ երեխաները ունեն և չմուշկների սահքի դահլիճ, և միջոցառումների դահլիճ, և չգիտեմ ինչ դահլիճներ ու ճաշարաններ ու կինո խցիկներ և այլն, բայց այնուամենայնիվ այդ առումով կա տարբերություն, բայց ինչ վերաբերում է մեր դաստիարակությանը, կրթությանը, մեթոդներին, թեկուզ այն սիրուն, որը տրվում է և ծնողների կողմից, և մանկավարժների կողմից երեխաներին, ես այնուամենայնիվ դրսում դա չեմ տեսնում։ Այնուամենայնիվ մեր հայկականը շատ է զորեղ, շատ է օրինակելի։ Շնորհակալություն հաղորդմանը մասնակցելու համար, այսօր այսքանը, մենք կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի ժամը 17:00-ին։